ինձ մոտ տպավորություն է, որ գրքից ձեր մեջ բերումները ամենևին նախագծի հետ առնչություն չունեն, այն իմաստով, որ մինչև հիմա էլ կառավարությունը, ազգային ժողովը գոնե ձգտել են հնարավորինս աշխատանքային օրերը վերածել աշխատանքային մթնոլորտ, աշխատանքային ռեժիմի։ Բայց դուք ուզում եմ հետաքրքրվել, ամեն առիթով խոսում եք տնտեսական ակտիվության մասին, խոսում եք աշխրության մասին տնտեսական, բայց այս ձեր նախագիծը բազմաթիվ գործարարների հիմնականում, ովքեր որ կազմակերպում են հանգստյան գոտիների աշխատանքը և ժամանցի օբյեկտները, դժգոհություն հայտնում, որ 1-2 օր կրճատելով ըստ էության նրանց եկամուտներից դուք ահռելի գումար եք կրճատում։ Արդյոք այդ 1-2 օրվա աշխատանքը այսքան կարևոր էր, որ Ռոքֆելլերից սկսեցիք եւ գրքի մեջբերումներով այնուամենայնիվ անհասկանալի դարձավ, ինչ է տալու մեզ այդ 1-2 օրվա չաշխատելը տնտեսապես։